գիրք նվիրելու օրն է, նվիրված Հովհաննես Թումանյանի 155-ամյակին։ Գիտեք ինչ օր է այսօր։ Գրքերի День подарения книг, да? Книг. Дарили книги? Дарила. Какую? Ну, детям дарила книги. Энциклопедии школьные. Разные. А в подарок? И в подарок дарили. Историю Армении, например, дарила, я думаю. Да, а мы дарим все последние подарки детям. Это финансовая грамотность, умный банкомат. Моему ребенку 7 лет, вот мы ему купили первую книгу. «Умный банкомат» называется. Обучает финансовой грамотности, правильному распределению денежных средств. Китакинчоре айсер. Айо, гирк навирели орне. Навирват Հովհաննես Թումանյանի 155-ամյակին. Гирк навирелек? Նոր եմ պատրաստվում, որտեղ միջոցառման ենք գնում փոքրիկ դահլիճ։ Այո, գիրք նվիրելու օրը։ Գիրք նվիրել եք։ Դեռ ոչ։ Իսկ նվեր ստացել եք։ Էլի դեռ ոչ։ Իսկ այս տոնի մասին ինչ կասեք։ Դե շատ կարևոր տոն է եւ հիմնականում խորհուրդ կտամ, որպեսզի երիտասարդները շատ գիրք կարդան, թեկուզ ինքնակրթման միջոցով փորձեն իրենց խոսքը ավելի բարելավելու համար կարդալ շատ։ Ինչ չէ, չգիտենք ինչ որ է։ Գիրք նվիրելու օրն է։ Հա։ Չեք նվիրել։ Չէ, չենք նվիրել։ Նվերել չեք ստացել։ Ոչ, դեռ չեմ։ Հովհաննես Թումանյանի ծնունդն է։ Նաև գիրք նվիրելու օրը։ Այո։ Գիրք նվիրել եք։ Ոչ։ Հովհաննես Թումանյանի տարեդարձը։ Գիրք նվիրելու օրը։ Հովհաննես Թումանյանի ծնունդն է։ Իսկ գիրք նվիրել եք։ Դեռ չէ։ Նվերել չեք ստացել։ Չէ։ Ինչ գրքեր եք նախընտրում։ Դետեկտիվ ժանրի։